Ողջույն։ Ինչպես արդեն հայտնի է, Ֆրանսիայում տեղի ունեցան նախագահական ընտրություններ, որի շրջանակներում երկրորդ փուլով վերընտրվեց գործող նախագահ Էմանուել Մակրոնը։ Մակրոնի վերընտրման հաջորդող իրադարձությունների և ընդհանրապես հայ համայնքի, Ֆրանսիայի հայ համայնքի դիրքորոշման վերաբերյալ ես այսօր կզրուցեմ Ֆրանսիայի հանրային հասարակական գործիչ Հիլդա Չոբոյանի հետ։ Տիկին Չոբոյան, շնորհակալություն, որ ժամանակ գտաք։ Շնորհակալություն ձեզ։ Տիկին Չոբոյան, ինչպես է այս ամենին նկատի ունեմ Էմանուել Մակրոնի վերընտրման հանգամանքին վերաբերվում հայ համայնքը։ Ընդհանրապես քաղաքական ոլորտի մեջ հայ համայնքը միացայն չէ, ինչպես բոլոր ժողովրդավարական երկիրների մեջ։ Ուրեմն Էմանուել Մակրոնի ընտրությունը, վերընտրությունը, ինչպես ամբողջ ֆրանսական հասարակության մեջ, հայ հասարակության մեջ ևս երբեմներու դերի դվավ, որովհետև Էմանուել Մակրոնի ընտրությունը Էմանուել Մակրոնի ընտրությունը չէր իրականության մեջ։ Երկրորդ փուլին, ուրեմն թեմ դիմաց կգտնվեր ձայրահեղ աջին ներկայացուցիչ Մարին Լոպեն և Էմանուել Մակրոն, որուն ցայն դվին բոլոր անոնք, որոնք նույնիսկ թեմ էին Էմանուել Մակրոնին։ Ուրեմն այս ընտրությունը Ֆրանսայի մեջ երրորդ անգամն է, որ գբադահի, որ ձայրահեղ աճը երկրորդ փուլին կհասնի, և այս ընտրությունը հար և նման է մյուսներուն, մյուսպարականերուն, երբ այսպես հանրապետական ճակատ ըսված փամը կկազմվի, հանրապետական ճակատ, որի մեջ կմտնեն ցախ աճ, ձայրահեղ աճ, ցախ ներողություն, գետրոն, բոլոր ուժերը, անգախ այսպես ուժերը, և կփորձեն թեմ գնալ ձայրահեղ աճի իշխանության հասնելու Ֆրանսայի մեջ։ Ուրեմն նույն բանը պատահեցավ այս անգամ ևս։ Ինչ կվերապերի Էմանուել Մակրոնի, ինք երկրորդ անգամն է, որ այս բարակային գոգտվի, այս ընդդիմութենեն և ժողովրդի մեջ այսպես արմատացած մեկ հագաստեցություն ձայրահեղ աճի իշխանության քարում։ Գիտեք, Ֆրանսայի մեջ ձայրահեղ աճը կնկատվի երկրորդ պատերազմի ժամանակ Ֆրանսայի մեջ ստեղծվեց կառավարության, պատերազմի վերջ ներողություն, ստեղծված կառավարության, որ սահմանապահումներ պերած է, որ նաև Ֆրանսայի հրյաներու դարակրման հրահանգներ դված է, և այլն, ուրեմն այս բոլորը քաղաքական կյանքի վրա իր հետքը թողած է, և ամեն քնով Ֆրանսայի մեջ բոլոր ուժերը, չափավոր և ձայրահեղ ցախ նույնիսկ բոլոր ուժերը, կփորձեն թեմ գնալ ձայրահեղ աճի իշխանության քարուն, այսինքն Մարին Լոպենի լուսակցությամբ։ Թեև Մարին Լոպեն վերջին դարիներուն, վերջին մի քանի դարիներուն, անցյալ նախագահական ընտրություններին վերջ, իր ոճը և իր խոսույթը շատ փոխած է, շատ բաներու մեջ զիջումներ գրած է, փորձած է բնականոն մեկ քաղաքական ուժ ներգայացնել և ներգայացնել, բայց բոլորն արդեն, որ Մարին Լոպենի իշխանության քալով զայր գարնե հագաոդար, օդարադյացության, ցեղաբաշտական շարժումներ, և կխաթարեն այս ժողովրդավարական գարկը Ֆրանսայի մեջ։ Հետևաբար, ինչ որ այլ լան Մարին Լոպենի փորձերը, այս կատարած փոփոխությունները, շատ մեծ ընդդիմությունը ստեղծվեցավ, ինչպես նախորդ պարականերուն, ձայրահեղ աճի իշխանության քարում։ Բայց այսպեսով նաև Ֆրանսայի ամբողջ քաղաքական այսպես գարույցը բոլորովին մեծ փոփոխության ենթարկվեցավ այսօր։ Իդեպ, երբ դուք ներկայացնում եք Ֆրանսիայի ընտրությունների արդյունքները, այդ հակասությունը Մարի Լոպենի և Էմանուել Մակրոնի, ես մտովի գնացի 2021 թվական Հայաստանի իրողություն, երբ կրկին համանուն իրավիճակ էր, երբ հանրությունը ստիպված էր ընտրություն կատարել կամ նախկինների, այսինքն Ռոբերտ Քոչյանի և Սերժ Սարգսյանի,
կամ էլ Նիկոլ Փաշինյանի միջև, եւ դա հնարավորություն տվեց Նիկոլ Փաշինյանին վերընտրվել։ Սա զուտ ռեպլիկի կարգով էի ասում, ձեզ չեմ խնդրում պատասխանել։ Եւ մյուս հարցը, Տիկին Չոբայան, Չոբոյան, ներեցեք, տեղեկություն ունենք, որ այս երկրորդ փուլի արդյունքներից անմիջապես հետո բողոքի ցույցեր են եղել Ֆրանսիայի որոշ քաղաքներում, այդ թվում մայրաքաղաքում։ Ինչ իրավիճակ է այս պահին եւ ինչ են ուզում ցուցարարները։ Ավելի մեծ կարևորություն պետք չէ դալ այդ շարժումներուն, բնական է, ընդրության օրը միշտ էլ այդպիսի բաներ կբադահին։ Իմ կարծիքով շատ ավելի լուրջ է այս ընդրության քաղաքական հետևանքները նկատի առնել։ Ուրեմն քաղաքական ամիջական հետևանքը այն պիտի լավ, որ Ֆրանսիայի մեծ զայրահեղ աճը հիմա այսպես կազմակերպված մեկ ուժ կներկայացնի, որովհետև երկու կամ առնվազն երկու-երեք տեխնատուներ կային, որոնք քրեթե հարաբարագից էին ընդունություններն առաջ, եւ այդ բոլոր տեխնատուներու միջև հնարավոր է նույնիսկ եթե այսօր Մարին Լե Պենի շարժումը գսե, որ այդպիսի խոսք չկա, հնարավոր է, որ այս բոլոր ուժերը միախմբվին եւ չափավոր ուժերը որոշ չափով չկացան այստեղ։ Ուրեմն, գիտեք, ավանդապար Ֆրանսիայի մեջ երկու մեծ ուժերու միջև է, որ կառավարությունը կփոխանցվեր մեկը մյուսին։ Մեկը գոլիսներն էին այսօրվա հանրապետականները, մյուսը ընկերվարական կուսակցությունը, ընկերվար ժողովրդավար կուսակցությունը։ Ուրեմն, մեկ այս կուսակցությունը իշխանության գլուխ կհասներ, մյուս հաջորդ անգամ մյուսը կհասներ, այսպես այս երկվությունը քովիտյուն ունեք Ֆրանսիայի, այս երկու ուժերը այսօր բոլորովին չեզոքացած դուրս եկան այս ընդրություններեն, այս երկու ուժերը վերագազմավորվելու պետք ունին այսօր, եւ նույնիսկ հիմա խորհրդարանական ընդրությունները պատրաստվին, խորհրդարանական ընդրություններուն այս ուժերը չեն գիտեք թե ինչ արդյունք պիտի դան։ Ուրեմն չափավոր ուժերու խնդիր մը գա այսօր Ֆրանսիայի մեջ, ավանդապար չափավոր ուժերն է, որ ղեկավարային Ֆրանսան, այսօր զայրահեղ աճը այնքան ցայն հավաքած է, այնքան այսպես դարբեր տեխնազունեղու միջոցով արդահայտված է այսօր, որ շատ հավանական է, որ խորհրդարանական ընդրություններուն մակրո մեծամասնություն չունենա։ Եվ ոչ միայն մակրո մեծամասնություն չունենա, բայց նաև իշխանության կան այն ուժերը, որոնք այսպես չափազանցված օպցիոններ ունեին, Հետևաբար Ֆրանսիայի այս իրականության մեջ քաղաքական հեղափոխությունը մնում է եղածը այսօր, իսկ քաղաքական հեղափոխության փովի մեջ կգարձեմ, որ Ֆրանսան նոր մարդահրավերներու թեմ տնելու շատ մեծ դժվարություն պիտի ունենա։ Ինչպես կարող է ազդել Մակրոնի հետագա պաշտոնավարումը հայ-ֆրանսիական հարաբերությունների վրա, արդյոք սպասել այդ հարաբերությունների խորացմանը, եւ մի հարց է այս համատեքստում, արդյոք տեխնացուները Մակրոն ու Լպենը նախընտրական քարոզչության ժամանակ կիրառել են նաեւ հայկական հարցը, հայության համազգային այլ հարցեր։ Երբ հայ մամուլը, ֆրանսահայ մամուլը դիմած է իրենց, պատասխանած են, բայց իրենց պլատֆորմի մեջ երբեք չեն ներառած հայկական հարցը, Հայաստանը ֆրանսական քաղաքականության համար երկրորդական մեկ բան կնկատվի, թեմա կնկատվի։ Մարին Լե Պեն օրինակ հայտարարած է, որ ինք գուզե, որ Արցախը միանա Հայաստանին, բայց թե Մարին Լե Պեն ինչ պիտի ընե, ներ եթե իշխանության հասներ, շատ հարցական է, որովհետև իշխանության կալեն առաջ նախընտրական խոստումները մեկ բան են, իսկ իշխանության կալեն վերջ ռեալ պոլիտիկի թեմ հանդիման գտնվելով այդ խոստումները կատարելը ուրիշ բան է։ Նույն բանը կարելի է ասել բոլոր ուժերուն, բայց նաև Մակրոնին, բայց Մակրոն գիտեք, Մակրոնի խոսույթը, քաղաքական խոսույթը շատ նուրբ խոսույթ է։ Միաժամանակ հայությունը, Հայաստանը որպես այսպես եղբայրական երկիր կնկատի, եւ անգերզության չեմ հասկացի Մակրոնի անգերզությունը։ Միաժամանակ
Macron gagna naiv real politici perumov, aisor orinac, turcioret mercesman lor caracaganutiun masterzel. Hagarac polor irați dacnap neun, hagarac polor hagasutiun neun, Macron gagna ais iergu că miader, miaderel. Iergu ghețvasner miaderel. Ուրեմն իմ գարձիկով դարբերություն շատ պիտի չլա նախկին քաղաքականության են, նախկին վերաբերմունք են, կամ թիխորոշում են, ասեն, որ բադուհաններ բացված էին Հայաստանի համար, որպեսի Մակրոնի բարյացակամ գեցվածքը, Մակրոնի և նաև քաղաքական դասի, ոչ միայն Մակրոնի, Ֆրանսիայի քաղաքական դասի պատերազմի փովի մեջ, Մակրոնի գեցվածքը նաև մեծ օգուտ բերե Հայաստանին, այսինքն ոչ ռազմական ուղիղ, բայց շատ ռազմավարական ոլորտներու մեջ գործընկերությունը ստեղծելու, բայց նույն բահանջը չթրվեցավ Հայաստանի կողմէ, Հայաստանի կողմէ բահանջը շատ ճիշտ ձևով չէ ձևակերպված իմ գարձիկով, և դիվանագիտական մեծ բաց մոգոյություն ունի, ոչ միայն Մակրոնի, բայց ընդհանրապես Եվրոմիության, և շատ հստակ է, որ նույն բաց մոգոյություն ունի Միացյալ Նահանգներու մեջ, և նույնիսկ Ռուսաստանի մեջ մասնավորապես, այս ուժի գետքոններու մեջ Հայաստանի դիվանագիտական մաս քրիտիկը, այսինքն այս քրիտիկական ռազմազանգվածը անբավարար է բոլորովին։ Այսօր երբ Հայաստան իսկապես խնդիրներ ունի, որոնք առօրյա քաղաքականության են վեր գելեն, այսինքն դուրս գելեն, առօրյա քաղաքական ընթացք են, բոլորովին դուրս է, և Հայաստանի դիվանագիտական ջիքերը համազող չեն այսօր Հայաստանի պետքերում։ Նույն բանը կգնանք ասեն Մակրոնի, անցյալի, և հուսամ չենք սեր աբակայի բարակային։ Իդեպ, ֆրանսիական հնարավորությունների պատուհանների մասին, որի մասին նաև նոր խոսեցիք, բայց ես մինչ այս դիտում էի ձեր վերջին հարցազրույցներից մեկը, որտեղ այս միտքը ևս կրկնեցիք, բայց նշեցիք, որ 44-օրյա պատերազմից հետո Հայաստանի համար բացված ֆրանսիական հնարավորությունների պատուհանը փակվել է, ու պատճառաբանեցիք ուկրաինական իրադարձություններով։ Ճիշտ եմ հասկանում այս ձեր վերջին մեկնաբանությունից, որ այդ պատուհանը նորից փակված է մնում։ Ճիշտ է, որ ուկրաինական պատերազմը դարբեր ուղղությամբ ուղեց ֆրանսական քաղաքական միտքը, և ընդհանրապես քաղաքական դասը այսօր Ուկրաինայով զբաղված է, և Հայաստանով այլևս զբաղված չէ։ Բայց այդ պատուհանը շատ գարչ պատուհան էր, շատ փոքր պատուհան էր, եթե գրնանք ասել, որ այդ պատուհանը արդեն իսկ փակված էր, բայց ուկրաինական պատերազմը այդ պատուհանը չսեմ վերջնականապես, բայց երկար ժամանակի համար փակած է այսօր։ Հետևաբար այդ պատուհանը պատերազմի փորի մեջ էր, պատերազմին անմիջապես վերջ էր, Հայաստանի առած քայլերը համազող չէին այդ պատուհանի հնարավորություններուն, և այդ պատուհանը չընդարձակվեց։ Ասեմ նաև, որ Ֆրանսիայի կողմէ այդ պատուհանը շատ փոքր պատուհան էր, որովհետև դեռ գտեսնեինք, որ Մակրոն գփորձեր նույնիսկ Ֆրանսիայի արտաքին քաղաքականությունը որոշ փոփոխության ենթարկել, և չէր հաջողել, գփորձեր Եվրոմիության այսպես նոր ուղղությունը դալ, հայամետ Հայաստանի գողնագից ուղղությունը դալ, չհաջողեցավ, Գերմանիան թեմ տրավ, և որոշ երկրներ թեմ տրին, որովհետև ուրիշ շահեր ունեին այդտեղ, մասնավորապես Թուրքիո հետ։ Այնպես որ այդ պատուհանը Մակրոնի պատուհանն էր, ոչ Ֆրանսիայի արտաքին քաղաքականության, և Ֆրանսիայի ներքին մթնոլորտի պատուհանն էր, այսինքն հանրային գարձիկի, որում մաս կգազմեն քաղաքական գուսակցություններու և քաղաքական թեմքերու թիրքորոշումները։ Իդեպ, Հայաստանում այս մասով ևս քննարկում կա, և բանավեճի էությունը այն է, որ երբեմն Հայաստանի հանրային քաղաքական շրջանակները չեն հասկանում, ու ինչ-որտեղ նաև իրատեսական որևէ ազդակներ չեն տեսնում Ֆրանսիայից, ինչ կասեք այս մասին։
Գիտեք, ես բանի մեջ չեմ գտնվի, բանակցություններու, հանդիպումներու էությունը չեմ հասկանա։ Անծանոթ է ինձ այս էությունը։ Բայց տեսնելով ֆրանսայի քաղաքականությունը, ֆրանսայի հանրային գարձիկի այսպես գշիշկը ֆրանսայի քաղաքականության մեջ, ես կգարձեմ, որ ճիշտ ոլորտները չեն այսպես առանձնացված Հայաստանի կողմէ։ Հայաստանի կողմէ ոլորտներ առանձնացված են կամ անկարելի է, որովհետև ռազմական բանի մասին կխոսվի, օգնության մասին կխոսվի, երբ Հայաստան և Ֆրանսա բոլորովին տարբեր բաներում մաս կգազմեն, խումբերու այսպես Միությունների խմբակցություններում մաս կգազմեն, և կամ ուրեմն անկարելի բաների մասին կմտածենք ընդհանրապես, բայց կարելի ռազմավարական կարելի ոլորտներ կան, որոնց մասին մտածող չկա Հայաստանի մեջ, և մի քանի անգամ մի քանի փորձագետներ խոսած են այդ մասին, բայց կգարձեմ, որ անարդյունք են, արդյունք չեն տված, իշխանության կողմէ նկատի չեն առնված։ Ես օրինակի համար պիտի խոսեի, ես ասկի առաջ խոսած եմ, պիտի խոսեի մեծ հնարավորությունների մասին, ինչու չէ ատոմագայանի այսպես արդիականացման և կամ նոր ատոմագայանի ստեղծման գործի մասին։ Ինչու չէ անչրբետի վերապերյալ, ուրեմն սատելիտներու վերապերյալ համաձայնություններու մասին։ Երբ Ֆրանսա բարեկամություն ցուսաբերե Հայաստանի հանդեպ, և միաժամանակ Ֆրանսայի նախկին նախագահը, ուրեմն նախորդ նախագահը, ասեմ, Ֆրանսուա Օլանդ Հայաստան գայցել է և հաջորդ օր երթա և արբանյակներ գծախե Ադրբեջանին, սա այս նյութը և Ֆրանսայի հայ հասարակության կողմէ և Հայաստանի կողմէ երբեք բաց չէ արձարծված Ֆրանսայի հետ։ Եվ ասող դիմաց, եթե մենք կսենք, որ Ֆրանսա Հայաստանի բարեկամը երկիր է, ասող դիմաց Հայաստան պետք է պահանջ ներկայացնել, պահանջ այսինքն թիմում ներկայացնել և ամբողջ ուժերով ներկայացնել այս թիմումը, որ Հայաստան կարողանա նաև օգտվել, եթե նույնիսկ Հայաստան արբանյակներ քնելու ի վիճակի չէ այսօր, որ Հայաստան կարողանա օգտվել, օրինակ, ֆրանսական արբանյակներու դիտարկումներեն։ Այսպիսի ամբողջ շարք ոլորտներ գոյություն ունին, որոնց մասին մտածող չկա Հայաստանի մեջ, և մի քանի անգամ ասված է սա, և եթե Հայաստանի դիվանագիտությունը այսօրվա դգար վիճակին դուրս գա, և այս դգարությունը ոչ միայն դոկտրինի խնդիր է, ոչ միայն վարդապետության, քաղաքական վարդապետության խնդիր է, բայց նաև միջոցներու խնդիր է, մենք կտեսնենք, որ թեսպանատուներու մեջ բավարար բարձր մակարդակի անձնակազմ գոյություն չունի, և այդ բարձր մակարդակը որոշ չափով գոյություն ունի Հայաստանի մեջ և Սփյուռքի մեջ։ Ասեմ նաև, որ Սփյուռքի կարողականությունը բոլորովին մեկ դրված է Հայաստանի դիվանագիտության կողմէ։ Նայեք, իսկ այս բոլոր խնդիրները ինչով եք պայմանավորում, միայն մեր Հայաստանի դիվանագիտական կորպուսի տկարությամբ, թե անկարողությամբ, թե չեն ցանկանում ի վերջո գործողություններ իրականացնել, ինչու է այս իրավիճակը ստեղծվել։ Ես կգարձեմ, որ Հայաստան իր փոքր և դգար երկրի պարտույթին կդարաբի, և միշտ այն եղած է սա, Քոչարյանի ժամանակ մի քիչ բան եղած էր, այսպես մեղմացած էր Սերժ Սարգսյանի ժամանակ, բայց ընդհանրապես արտաքին գործոց նախարարությունը նվազագույն այսպես պահանջներով կներկայանա աշխարհին։ Օրինակի համար ցեղասպանության խնդիրը, որ բոլորովին անչափված է Հայաստանի այժմիական խնդիրներին։ Այս ցեղասպանության հարցի հանդեպ Հայաստանի մոտեցումը, որ գսե, հա, Սփյուռքի խնդիրն է ցեղասպանությունը, ճանաչում, ճանաչում, ճանաչում և այլն, բայց փոխանակ
այս հարցը բոլորովին անչափ ցևով տնելու, մենք պետք է հայ աշխարհին ներգայանանք որպես այն երկիրը, որում կարողությունները, հնարավորությունները ցեղասպանության պատճառով այս վիճակի մեջ կգտնվին։ Եվ սա առաջին օրեն պետք է լինի։ Բայց առաջին օրեն Հայաստանի արտաքին քաղաքականությունը, Հայաստանի դիվանագիտությունը ցեղասպանության նյութը միայն որպես հիշադակի նյութ առանձնացուց և այսպես գազմավորեց։ Սա կգարձեմ, որ հոգեպանության խնդիր է Հայաստանի մեջ, քաղաքական հոգեպանության մեծ խնդիր գա այստեղ, այս խնդրի մեջ։ Ես ցեղասպանության, գիտեք, հրամտինքի կորձունեության մեջ ես շատ բաներ գային, որ չէի ընդունել, բայց շատ մը բաներ գային, որոնք նաև ընդունելի են։ Հրամտինքի մեկ խոսքը շատ կարևոր է, քանի որ ցեղասպանություն եղած է, Հայաստան պետք է ցեղասպանության այսպես փոխհատուցումը ստանա իր գարկավիճակի բարձրացմամբ։ Այսինքն Հայաստանի հանդեպ միջազգային հանրությունը բարդական է։ Այս խնդիրը օրինակի համար ոչ մեկ դեր հնչած է։ Ցեղասպանությունը որպես միայն Թուրքիո պատասխանատվություն և միայն որպես պատմական թեպք նկատի առած են, բայց երբեք չէ ասված Հայաստանի քաղաքական յանքի մեջ, որ մեր ցեղասպանությունն է, որ մեզ այս վիճակի հասցուցած է, եւ ցեղասպանությունը շատ մեծ պատասխանատվություն կգրե Հայաստանի դգարացման, դգար երկիր լալու իրականության մեջ։ Եվ միջազգային հանրությունը ցեղասպանության ճանաչումը այս ձևով պետք է դարի, ոչ միայն որպես հիշատակի օր եւ կամ մարդկության թեմ ոչիղներու օր եւ այլն։ Ուրեմն ես մեկ բան առանձնացուցի, այս դոկտրինի խնդիր է սա վերջապես, այսինքն քաղաքական արտաքին քաղաքականության դոկտրինի խնդիր է սա, և Արցախի խնդիրը նույն հարցն է։ Ոչ մեկ դեր չսվեցավ, երբ Շուշին գրավվեցավ, ոչ մեկ դեր Հայաստանի իշխանությունները, նույնիսկ Սփյուռքը, ոչ մեկ դեր չբարձրացուցին այն հարցը, որ այս քաղաքը դեսած է իր ամբողջ բնակչության բնաճնշումը այս տարածքի սպին, և այդ նույն բնաճնշումի շարունակությունն է, որ այսօր գվադահի։ Ասել կուզեմ, որ մեր սխալ հիմերու վրա թրված է մեր արդակին քաղաքականությունը, մեր դիվանագիտությունը սխալ բաները կներշնչվի, սխալ ուղղությունները կներշնչվի։ Դժբախտաբար անշուշտ դիվանագիտության հանցանքը չէ, մեր դիվանագետներու հանցանքը չէ, բայց սա ամբողջական մեկ խնդիր է Հայաստանի համար, թե հասարակական խնդիր է, եթե քաղաքական խնդիր է։ Այս իշխանությունները իմ կարծիքով այս հարցին շատ հերու կգտնվին, այս դոկտրինը, որը ճիշտ ձևով քնորոշելու և սահմանելու հարցին շատ հերու կգտնվին այսօր։ Շատ լավ, շնորհակալ եմ Տիկին Չոբոյան հետաքրքիր հարցազրույցի համար։ Շնորհակալություն ցույց տալու համար։ Thank you.